Մեկ ամսից ավելի շարունակ ողջ Ղարաբաղ են պատերազմն իր ազդեցությունն է թողել նաև Կալիֆոռնիայի ծովածոցի, Սան Ֆրանցիսկոյի և Սիլիկոնային հովտի հայ համայնքի քաղաքական կողմնորոշման վրա։ Ու թեև հայերը միշտ են ուշադրություն դարձրել Հայաստանի նկատմամբ թեկնածուների դիրքորոշման վրա, այս անգամ հարցը կարծես թե շատերի համար առանցքային է դառնում, նշում է Սան Ֆրանցիսկոյի բնակիչ Գրիգոր Ջեքելյանը։ Երբ ես հնդրում եմ իմ բաշտոնյաներին, ինձ համար կարևոր է իրենց կարծիքը այստեղի հայ համայնքի վերաբերյալ, բայց նաև Հայաստանի վերաբերյալ։ Սան Հոսեյում արդեն երկու տասնամյակ բնակվող Ալա Պետրոսյանի խոսքով էլ այստեղի հայերից շատերի համար Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններն ունեն ոչ միայն խորհրդանշական, այլև գործնական կարևորություն։ Մենք շատերս այստեղ երկխաղաղացի ենք, ունենք ինչպես ամերիկյան, այդպես էլ հայաստանի քաղաքացիություն, եւ մեր համար ոչ միայն մեր հանգստությունն է այստեղ կարևոր, նաեւ կարևոր է Հայաստանի քաղաքական վիճակը, ինչպես եւ համաշխարհային քաղաքական վիճակը։ Միանշանակ չի ընդունվել հայերի շրջանում նաեւ նախագահ Դոնալդ Թրամփի պատերազմում զինադադար հայտարարելու նախաձեռնությունը, նշում է Սան Ֆրանցիսկոյի հայ համայնքի երիտասարդության առաջնորդներից մեկը Դավիթ Օջակյանը։ Ես գնահատում եմ նրա աջակցությունը, նրա բարձրաձայնած աջակցությունը, սակայն միևնույն ժամանակ ինձ հիասթափեցրել է այն, որ նա ներկայացնում է իրավիճակը որպես բավականին թեթև, ասելով, որ դա հեշտ լուծվող խնդիր է։ Ամեն դեպքում թե Դոնալդ Թրամփի և թե Ջո Բայդենի հայտարարությունները հայերի վերաբերյալ յուրաքանչյուրը գնահատում է ելնելով առաջին հերթին իր քաղաքական նախասիրություններից, իսկ դրանք Կալիֆոռնիայի հայերի շրջանում գրեթե հավասար են բաշխված հանրապետականների և դեմոկրատների միջև, չնայած որ Կալիֆոռնիան ավանդաբար նախագահական և այլ դաշնային ընտրություններում ձայնը տալիս է դեմոկրատներին։ Մենք այստեղ ունենք հայ համայնք, որը չափազանց պահպանողական է և քվեարկում է բացարձակապես հանրապետականների օգտին, և ունենք համայնքի լիբերալ մաս, որը ձայնը դեմոկրատներին է տալիս։ Ես կասեի, այստեղի համայնքը հավասար է բաշխված հանրապետականների և դեմոկրատների միջև։ Հայ համայնքն այստեղ քվեարկում է ոչ միայն սրտով, շատերին հետաքրքրում է հենց այն հարցը, թե որտեղ են ծախսվում իրենց հարկերը, նշում է Սան Ֆրանցիսկոյի բնակիչ Արգիշտին։ Ինչպես է ԱՄՆ-ն օգտագործում մեր ամերիկայի համար, ամերիկացի ժողովրդի համար, և ինչպես է ԱՄՆ-ն այս գումարը տալի օտար ուրիշ երկրներին։ Իրենց զգացնել են տալիս նաև վերջին ամիսների ներքաղաքական բախումները, հայերն այստեղ մյուս ամերիկացիների նման ընտրություններից հետո հասարակական միասնություն են ակնկալում, նշում է Ալա Պետրոսյանը։ Կարևոր է նաև, որ երկիրը միասնական լինի, նախընտրում ենք պրեզիդենտներ, նախարարներ, որոնք որ երկիրը չեն բաժանում։ Եվ իհարկե կորոնավիրուսի պայմաններում ընտրողներից շատերն արդեն քվեարկել են կամ նախատեսում են քվեարկել փոստային ծառայության միջոցով։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայնի համար, Սան Ֆրանցիսկո։